Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, բայց շատ կարևոր է արձանագրել, թե ինչու ենք քվեարկում 16-ին, որովհետև դա ինքնանպատակ չէ, սա պաշտոնի կռիվ չէ, սա աթոռի կռիվ չէ, սա պայքար է հանուն պետության, հանուն պետության հարատևության, հանուն անկախության, ինքնիշխանության, հանուն խաղաղության։ Եվ ուրեմն 16-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը տեր ենք, անկախությանը տեր ենք, ապագային տեր ենք, խաղաղությանը տեր ենք, Արարատին տեր ենք, Արարատի մարզին տեր ենք, Երևան մայրաքաղաքին տեր ենք, Հայաստանի Հանրապետությանը տեր ենք, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Ժողովուրդ ջան, ժողովուրդ ջան, ևս մի կարևոր հանգամանք, ակնհայտ է, որ օր օրի երկրում իրադրությունը զարգանում է և ակնհայտ է, որ ավելի է մեծանում համոզմունքը, որ 2026 թվականի հունիսի 7-ին ժողովուրդը հաղթելու է, Հայաստանը հաղթելու է, խաղաղությունը հաղթելու է։ Բայց այստեղ շատ կարևոր մի առանձնահատկություն կա, որ մենք գիտակցենք, որ այո, որոշումը կայացնում է ժողովուրդը, բայց ժողովուրդը կազմված է անհատներից և մեզնից յուրաքանչյուրը պետք է առերեսվի այն փաստի հետ, որ ընտրությունների արդյունքները, խաղաղության ճակատագիրը, պետության ճակատագիրը, պատմական այս խաչմերուկից հետագա ընթացքը կախված է մեկ մարդուց, ընդամենը մեկ մարդուց, և մեկ մարդ պետք է կայացնի այդ որոշումը, և այդ մեկ մարդը դու ես, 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 էլ ով կա հրապարակում մեկ մարդկանցից, թող ձեռքը բարձրացնի, ներկա ստանա այս կարևոր անվանակոչին։ Եվ ուրեմն, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Արարատին, Արարատի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ շատ։ Ժողովուրդ, մեր օրվա եզրափակիչ հավաքը ժամը 20:00-ին, ոչ մի րոպե, ոչ ավել, ոչ պակաս, սկսվելու է Արտաշատի կենտրոնական հրապարակում, ով ժամանակ ունի, հավես ունի, խնդրում ենք, եկեք, այնտեղ կհնչեն ելույթներ, ես նորից ելույթ կունենամ, բայց նաև կնվագեմ ձեզ համար վարչաբենդի հետ և նաև դրոն շոու կունենանք։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորով և խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Շնորհակալ եմ շատ, ժողովուրդ ջան։ Ասեք, ժողովուրդ։ Գնացեք, ժողովուրդ, տեսնում եք։ Ճանապարհ բացեք, Չէ, չէ, ցեխա, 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 ցեխա։ Խնդրեմ քարտեզ։ Բալասան մի բարի Երեխեք, նա դեմը բացեք։ Դեմը բացեք։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Ես Պարոն վարչապետ։ Պարոն վարչապետ։ Ինչու ազդեցիկ իրան աշեն։ Բացվեք, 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 բացվեք։ Ձեռը դուրս քաշ։ Մի րոպե, դուր մի րոպե սպասեք։ Մի քիչ։ Փակի դուռը։ Փակի դուռը։ Այս մի դուռը փակի։ Վերջ, վերջ, էլ չկա։ Պրծավ ժողովուրդ ջան։ Հետևինն է Պրծավ, պրծավ։ Պրծավ։